Воронка! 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 Сука! Бабок, как я не буду верать, что лишь приятно за тарами, я делал тарами. Наха гавода тарами, а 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 тарами, Քաղաքացիական իստեղծող արդյունք արելի Ջուզակյանը քրեական դատավարության ուղեկցի 95-ը դատում նախատեսված կարգով բարով են բացարձակվել։ Քաղաքացիական դատական իստեղծող արդյունք ոչ։ Չկա։ Հարգելի դատարան, նախ նշեմ, որ եզրափակիչ մասում հարգելի նախագահ գրավի պատեր տեղի ունեցել առաջի կետում, նշել էի դեկամեր Արաբկիր և Խանաքյա Զեյթու վարչական ճանաչողներին ստանու իրավասության դատարան է գործուղարկելու դատարան, սակայն ես հետո ճշտում ու վարկել եմ, ուղարկել կենտրոնի դատարան կամ համապատասխան նկայ դատարան, որի մասին ես կնշեմ։ Գտնվում որ առաջարկյանի դատարանի դատավճի հարկային հայտանորինական է, անդիմնային կայացվել է պաշտպանյալիս սահմանադրությամբ Եվրոպական կոնվենցիայի և օրենքներով նախատեսված իրավունքների ոտնահարմամբ, որոնց արդյունքում փոփոխվել է արդարադրության բուն էությունը։ Այս միսով Արգենի դատարան խնդրում է բեկանել Երևանի Արաբկիր և Խանաքյա Զեյթու վարչական շրջանների ընդհանուր իրավունքության դատարանի 17/2014 թվականի դատավճիռը և գործուղարկել Երևանի կենտրոնի երկրորդ պարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարան կամ Արմավիրի մարզի ընդհանուր իրավասության դատարան նոր քննության։ Եթե այս խնդրանքը մերժվի, ապա խնդրում եմ բեկանել առաջարկյանի դատավճիռը և կայացնել արդարացման դատավճիռը։ Եթե այս խնդրանքը մերժվի, ապա խնդրում եմ Երևանի կենտրոն Արաբկիր և Խանաքյա Զեյթու վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանի դատավճիռը պատճառի մասով փոփոխել, նշանակել արդարացի պատիժ և պաշտպանյալիս համաներման կիրառմամբ ազատել պատճի գրողից։ Եթե հարցեք, պատասխան Այո։ Ավելացնելու մի բան ունեմ, ասեմ, որ ես չեմ հավատում Հայաստանի Հանրապետության արդարադատությանը, որը որ այդպես է։ Անձնս հիմա, երբ որ նստած եմ քրեակատորողական հիմնարկում, տանջում եմ մեր ժողովրդին, կալանավորներին, 5 հոգանոց խցում 8 հոգի են, որից մեկը հացադուլ է անում։ Ես չգիտեմ բարոյապես մարդ ոնց պետք է տանի, երբ որ ինքը հաց է ուտում սնվում է, մարդը իր հետ նստած չի սնվում օրերը։ Արդեն մեկ շաբաթ է, պահանջում է, որ իրեն տեղափոխեն այլ խուց, չեն տեղափոխում, ասում են տեղ չկա։ Եվ Քանաքյա Զեյթու վարչական շրջանի ընդհանուր իրավասության առաջնահերթական 2014 թվականի հունիսի 18-ի դատավճիռում Բալուցյան Հրուշի Ավետիսյանի մեղավոր որ ճանաչեց Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 118-րդ հոդվածի 2-րդ մասի և 5-րդ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 34/78-րդ հոդվածի 2-րդ մասի 5-րդ համապատասխան հանցանքի կատարումը 2014 թվականի օգոստոս 27-ին հայաստանի նորական կենտրոնական դատախազությունում ստացվել է ամբաստանյալ Մարուտի Ավետիսյանի պաշտպան առազարկայանի կողմից Երևան քաղաքի Արաբկիր և Խանաքյա Զեյթու վարչական շրջանների ընդհանուր իրավասության առաջնահերթական դատարանի 2014 թվականի օգոստոսի 17-ի վերևիշով դատավճիռի դեմ բերված վերակնից բողոք։ Ծանոթանալով վերակնից բողոքին գտնում եմ, որ Երևան քաղաքի Արաբկիր և Խանաքյա Զեյթու վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանի 2014 թվականի հունիսի 17-ի դատավճիռ օրինականն է և հիմնավորված իսկ պաշտպան առազարկայանի բողոքն ամինն է և ենթակայան աշխատ։ Պարոն Ազգային անվտանգության ծառայության։ Ուրիշ։
Այդ 3-4 միջնորդություն։ 4։ Հնդկան արդյունքում ձեռնորդացնելով որոշեց ներկայացված միջնորդությունները ներժել, նկատում ենալով, որ գործով դեռ են բերվել բավարար ապացույցներ, նույն քրական գործով բերված վերակնիչ ուղղությունների օրինավորումների սահմանելու դժվարան եզրահանգման լարու և համապատասխան նախագահական ակտ կայացնելու համար, ինչպես նաև հաշվի առնում այն հանգամանքը, որ Ուղղանյանի դատարան հրավիրելու արձակումելու վերաբերյալությունը միջնորդությունը նրանց ուսումնուկը առնչություն չունի այս մեղադրանքի ծավալի իսկ ինչ վերաբերում անդուրած պրեմիջան աչեք, որ դատարան չարտեքնված հկաների ծուսումները, դա նրան հետքներով այդպիսի կանդուրած պրեմիջան աչեք, ու միջնորդությունները